աշխատանքային բուն ընթացքում, աշխատանքի ընթացքում։ Բարև ձեզ, ես Սերգեն եմ, Coffee House-ում եմ արդեն համարյա 2 տարի, ներկա պահին Coffee House-ի HR բաժնում եմ։ Առաջին աշխատանքս եղել է 16 տարեկանում, աշխատել եմ շինարարական ոլորտում, դրանից հետո տարբեր փորձեր եմ ունեցել, կամավորական աշխատանքներով եմ նաև զբաղվել ու դրանից հետո արդեն շատ երկար ժամանակ աշխատել եմ Coffee House-ում ու մինչև այս պահը ստեղ եմ։ Իմ աշխատանքը շատ պատահական է եղել, ես փնտրում էի շատ ակտիվ աշխատանք պլյուս երիտասարդ թիմ ու այդ պահին ամենաճիշտ որոշումը երևի Coffee House-ին միանալն էր։ Աշխատելու ընթացքում բարելավել եմ իմ հաղորդակցման հմտությունները, պլյուս սովորել եմ նոր մասնագիտություն լրիվ զրոյից, բացի այդ մասնակցել եմ տարբեր թրեյնինգների, որոնք ինձ շատ են օգնել իմ աշխատանքային ընթացքում, աշխատանքային բուն ընթացքում, աշխատանքի ընթացքում։ Ներկա պահին ես աշխատում եմ Coffee House-ի HR բաժնում, բայց տարբեր փուլերով եմ անցել, եղել եմ supervisor, հետո արդեն team leader։ Հենց ամենասկզբից, երբ ես որոշել էի դիմել Coffee House, ես հստակ նպատակ ունեի, որ շարունակելու եմ իմ ընտրած մասնագիտությամբ ու հենց Coffee House-ը ինձ տվեց այդ հնարավորությունը, որ ես HR բաժնում փորձ ձեռք բերեմ։ Եթե ուզում եք մասնագիտական աճ գրանցել, աշխատել երիտասարդ թիմում, շատ երիտասարդ տարիքից ունենալ մասնագիտական մեծ հաջողություններ, ուրեմն ճիշտ ժամանակն է, որ դիմեք մեզ։ Կարես էլի վերջես գնաս։